Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք մի շարք աղմուկահարույց գործերով հայտնի փաստաբան Լև Գրուպ փաստաբանական ընկերության հիմնադիր ղեկավար Լևոն Բարդասարյանին։ Բարև ձեզ, պարոն Բարդասարյան, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Բարդասարյան, ուզում եմ նախ հետաքրքրվել ձեր տեսակետը իմանալ, այսօր այս վերջին 2-3 օրի ընթացքում լայն քննարկման է դրվել ՍԴ որոշումը, որով որ 301 հոդվածը ճանաչվեց անբավեր։ Ըստ էության դուք տեղյակ եք այնքանով, որքանով այնուամենայնիվ որպես իրավաբան հետաքրքիր է ձեր տեսակետը, ինչ իրավական հետևանք է այն ենթադրում։ Շնորհակալություն, հարցը այո ակտուալ է, ուղղակի այնքանով, որքանով չեմ հայտնի մասնագիտական կարծիք նաև իրավական տեսակետ ինչի, որովհետև նախ ՍԴ-ի որոշումը չեմ կարդացել, երկրորդն էլ գործի փաստական հանգամանքների հետ կապված տեղեկություն չունեմ, ունեմ այնքանով, որքանով որ մամուլում անդրադարձ եղել, ընդհանրապես կարծանագիրը եմ հետևյալը, որ եթե հակասահմանադրական է ճանաչվել այն հոդվածը, որով մեղադրանք է առաջադրվել այսօր Ռոբերտ Քոչարյանին, այսինքն միանշանակ իմպերատիվ կարգով ենթակա է գործը այդ դրվագով կարճման, այսինքն չկա հոդված, չկա քրեական մեջ գրքում հոդվածը համապատասխան, բնականաբար չի կարող ունել նաև դրա հետ կապված մեղադրանք։ Եվ կուզեմ նաև արձանագրեմ, որ եթե իրոք այդպես է, հաստորեն դուրս է գալիս 2 տարի, գուցե մինչև մոտ 3 տարի, պետական լիազոր մարմինը ժողովրդի լեզու ասած ջուր է ծեծել, հա, այսինքն այստեղ ես նաև կարող եմ փաստել պետական լիազոր մարմնի իրավական սնանկությունը բխող բոլոր իրավական հետևանքներով, դա ցավալի փաստ է և կարծում եմ լիազոր մարմինը դրանից պետք է անեն համապատասխան հետևություններ։ Պարոն Բարդասարյան, հետաքրքիր է նաև ձեր տեսակետը որպես հայտնի փաստաբան, բարձրագույն դատական խորհրդի լիազորությունների ընդլայնման հետ կապված, հաշվի առնելով, որ մի շարք դատավորներ, իրավաբաններ արդեն իսկ տեսակետ են հայտնել, որ դա աբսուրդի ժանրից է։ Հարցը ճիշտ նկատեցիք ևս ակտուալ է, ես այն իրավապաշտպանների թվում եմ, ովքեր գտնում են, որ հետնահանջ է բդխի լիազորությունները ավարտելը, փորձեմ բացատրեմ, թե ինչու։ Նախկինում որպես մահակ դատավորների վրա իրականացվում էր արդարադատության նախարարության կողմից, օրինքի ուժով։ Հետագայում փոխեցի, ստեղծվեց մի հանձնաժողով, որը ևս մահակի դեր էր կատարում առերևույթ դատավորների համար, այնուհետև կարծում եմ լավագույն մոդելը ստեղծվեց, բարձրագույն դատական խորհրդին տրված չէր լիազորություն մահակի դեր կատարելու, ըստ էության շագրի ռանձը կարող էր դիմել արդարադատության նախարարություն, շագրի ռանձը կարող էր դիմել դատավորների ժողովի, էթիկայի հանձնաժողովին, որոնք դա ներկայացնում էին բարձրագույն դատական խորհրդ, և բարձրագույն դատական խորհրդը որպես դատարան քննում էր տվյալ դատավորի առերևույթ կատարած ձանցանքը, առերևույթ կատարած դատավարական խախտումներ, այսպես արձանագրեմ։ Այսօր ԲԴԽ-ի նման լիազորություն տալով ըստ էության դա հետնահանջ է դեպի նախկին տարիներում իրականացվող նման գործառույթները, և որի ուժով կարծում եմ կաշկանդվածություն է լինելու այն դատավորի համար, ով արդարադատություն իրականացնելուս պետք էր բռնեն գիտակցության մեջ, որ ինչ-որ բան այնպես չարեց, ԲԴԽ-ի մահակը իր գլխի վրա կախված է։ Դատական համակարգի հետ կապված, հարգելի Իլոնա, ես կցանկանամ փաստել հետևյալը. երբևիցե Հայաստանի Հանրապետությունում և առաջին, և երկրորդ, և երրորդ նախագահները այսպիսի անկախ դատական համակարգ չի եղել, և ես սա դիտում եմ ձեռքբերում, այո, նաև փաստում եմ, որ դատական համակարգում կարող են լինել որոշակի գործողություններ, որով խնդիր կարող է ծագել արդարադատականության հետ կապված, արդարադատության շահի և արդարադատության հետ կապված, և ինչու չէ, այո, կարող են լինել նաև որոշակի խնդիրներ, որ ուղղակի կապ կարող են ունենալ, ինչպես հիմա ես սիրում ասել, նախկին իշխանությունների կամ նախկին այլ հարցեր հետ կապված խնդիր կարող է լինել դատական համակարգում, բայց արձանագրում եմ հետևյալ կարևոր փաստը. միշտ դատական համակարգ եղել է գործադիրի կաբլուկի տակ,
կոպիտային ճում, բայց կախված է եղել գործադիրից։ Այսօրվա դատական համակարգը կախված չէ գործադիրից, եւ դա ձեռք բերում է, եւ այդ մշակույթը, որ արդեն մենք ձևավորել ենք, պետք է պահել, պահպանել եւ զարգացնել, եւ հետագայում ինչ իշխանություն էլ որ լինի, կամ իշխանապողություն լինի, չլինի, դա կարևոր ձեռք բերում է այս իշխանության կողմից, որը որ պետք է փաստել եւ այդպես փորձել շարունակել եւ խորացնել։ Եվ դրանով պայմանավորված, երբ այսօրվա իշխանությունը փորձում է BDH-ի միջոցով պահել, այսպես ասած, իր հսկողության տակ դատական իշխանությունը, դա կարծում եմ անթույլատրելի է։ Պարոն Բաղդասարյան, թեև ունենք նշանակված Գենշտաբի պետ, այնուամենայնիվ իրավական հակասությունների քննարկումը շարունակվում է, մասնավորապես Օնիկ Գասպարյանի փաստաբանները նշում են, որ իրավունքի ուժով Օնիկ Գասպարյանը պետք է պաշտոնավարեր որպես Գենշտաբի պետ, իսկ կառավարությունը հակառակն է պնդում, որի արդյունքում ունեցանք նոր Գենշտաբի պետ։ Հետաքրքիր է իրավական այս հակասությունների առումով ձեր դիտարկումը։ Ես ունեմ իմ կարծիքը, որը ինչու՞ չէ կարող լինել սուբյեկտիվ, բայց իմպերատիվ է ինձ համար, ես կարծում եմ իրավունքի ուժով գլխավոր շտաբի պետ ազատված է պաշտոնից։ Դրա հետ կապված նախկինում ես մասնագիտական զեկույցով հանդես եմ եկել, նաև մամուլը բարձրաձայնելը չեմ ուզենա, նորից անդրադառնամ փաստերին, փաստական հանգամանքներին, իրավական իմ տեսլականին, բայց ինձ համար դա արձանագրել եմ եւ փաստում եմ, արձանագրում եմ, որ իրավունքի ուժով գլխավոր շտաբի պետը այլևս ազատված է աշխատանքից։ Նախկին գլխավոր շտաբի պետի մասին է խոսքը, դրա հետ կապված նաեւ արձանագրել եմ նախկինում եւ հիմա էլ ցանկանում եմ փաստել, որ գլխավոր շտաբի պետի հայտարարությունը դիտում եմ քաղաքական հայտարարություն, որը իմ կարծիքով անթույլատրելի է։ Ինչպես նաեւ օգտվելով արդից այն բոլոր հոգևոր դաս կլնեն, այլ հարթության դասի անձանց կողմից արված ցանկացած քաղաքական հայտարարություն դիտում եմ անթույլատրելի։ Դա գտնվում է քաղաքական գործիչների տիրույթում, եւ քաղաքական գործիչն է, որ պետք է իր քաղաքական հայտարարությունը կատարի, եւ զինվորականի կողմից հայտարարել, որ քաղաքական հայտարարություն անել այն դեպքում, երբ ունի պարտավորություն հաշվետվություն ներկայացնել, այնքանով, որքանով օրենքը թույլ է տալիս եւ գաղտնիության հետ կապած աղերս չի կարող ունել, թե որն է իր պատճառները, մեր որոշակի թերությունները եւ այլն, անել նման հայտարարություն, կարծում եմ, անթույլատրելի է շատ վատ նախադեպ հետագայի հետ կապված։ Շատ ճիշտ դիտարկում արեցիք, պարոն Բաղդասարյան, այն նմանատիպ կարգավիճակ ունեցող անձինք, տարբեր կարգավիճակ ունեցող անձինք նշում են, որ նման հայտարարություններ են անում, հաշվի առնելով, որ իրենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի են եւ Հայաստանի Հանրապետության ապագայով մտահոգ են, եւ դա է պատճառը, որ նմանատիպ հայտարարություններ են անում, որոնք որ ըստ իրենց քաղաքական ենթատեքստ չեն պարունակում, ընդհանրապես սրտացավ հայի մտահոգությունը։ Գիտեք, տրամաբանությունը ես այստեղ տեսնում եմ, բայց սա այն դեպքն է, որ պետք է արձանագրեմ Հայաստանի անհրաժեշտ օրենքի դիկտատուրա։ Յուրաքանչյուր մարդ պետք է գիտակցի իր արածի եւ կատարածի եւ դրա պատասխանատու պետք է լինի։ Գիտեք, շինականը չի կարող զինվորական գործից տեղյակներ եւ իր կարծիքը հայտնել։ Նո, իրավաբանը չի կարող զինվորական գործի մասին ունենալ իր տեսլականը եւ փորձի ուրեն կարծիքը հայտնել։ Եվ ցավոք սրտի դրա հետևանքները նաեւ, որ համացանցում անանդրուժողականության, ատելության քարոզները բավականին քրոնիկ են արդեն դարձել, եւ նման պայմաններում եկել է ժամանակը, որպեսզի գործադիրը կարողանա եւ կապ չունի ատելության քարոզ արումը իշխանության ներկայացուի կողմից, թե հակառակը, ասենք շարքային քաղաքացի կողմից, եկել է ժամանակը, որպեսզի քրեական օրենսգրքում անպատասխան հոդված լինի համացանցային խուլիգանության մասին, համացանցում կատարող առևտրի հանցագործությունների իրավական պատասխանատվության հետ կապված անպատասխան հոդվածի առկայությունը։ ես կարող եմ հակառակ պարագեմ, այսօր բոլորը խոսելու են, որ ամեն ինչ վատ է, բոլորը խոսելու են, բոլորը քննադատել են, ինչ անժանակում մարդ, որը տարական կրթություն չունի, իրավաբանի մասնագիտական կարծիքի տակ կոմենտ է գրում ML հայանքով, դա անթույլատրելի է։ Ինչ անշանակում լրագրողի հարցազրույցից հետո տակը կոմենտ է տեսնում, որ լրագրողին հայոյում են, քանի որ լրագրողի հարցը, ասենք, պայմանական ցնցող էր այն քաղաքական գործին, որը որ լրագրողը տվեց։
Հարգելից դու չես որոշում, լրագրողի մասնագիտական պարտականությունն է, կարող է լիազոր մարմիններ կան, եթե զանցել է ինչ-որ բաներ ճիշտ չարի, դրա համար պետք է պատասխանատվության կանչվի լիազոր մարմնի կողմից։ Այսինքն այդ մշակույթը, քանի մենք Հայաստանը մենք չենք ձևավորել, մենք բավականին վատ ենք ապրելու, մենք բավականին դիսկոմֆորտային վիճակի մեջ ենք լինելու։ Քաղաքացուն վերցնելու են պայմանական սրբաստեն, մի տարի հետո դնելու են ատելության քարոզով փոշիացնեն։ Միանշանակ ուղղակի առիթ եկավ, կրկնվում եմ, շատ եմ կարևորում օրենքի դիկտատուրան, իրավունքի գերակայությամբ, առանց որի մենք մոռանանք, որ երկրում փորձել ենք արժանապատիվ ապրենք։ Պարոն Բաղդասարյան, դուք այն եզակի իրավաբաններից եք, ով մշտապես կանգնած է 4-րդ իշխանության կողքին, եւ այդ իսկ առումով հետաքրքիր է նաեւ ձեր դիտարկումը ազգային ժողովի կողմից երկրորդ ընթերցման օրերս ընդունվեց օրենք, որով որ զրպարտության եւ վիրավորանքի այսպես տուգանքները բավականին աճեցին, ինչը ըստ էության խոսում է այն մասին, որ փորձարվում խոսքի ազատությունը խեղդել։ Այս առումով ձեր դիտարկումը։ Միանշանակ կարծիքս հետևյալն է, այսօրվա գործադիրի կողմից նման նախագիծ մտցնելը, որպիսի պաշտոնյաների նկատմամբ վիրավորանքի զրպարտության հիմքով ֆինանսական շեմը բարձրացնելը, դիտում եմ անթույլատրելի, բխող բոլոր բացական հետևանքներով։ Ավելին ասեմ, որ այս օրինագծով մեր երկիրը 40 տարի հետ գնաց, նման բան փորձել է անել Եվրոպան 1980-ական թվականներին, որից հետո մարդու իրավունքների եվրոպական դատանը իմպերատիվ անդրադարձավ, որ դա իրավունքի խախտում է, առաջինը հավասարության սկզբունքն է խախտվում, եւ երկրորդ ամենակարևորը, չի կարող պաշտոնյան լինել արտոնյալ կարգավիճակով, եւ դրանով պետք չի զսպաշտապիկ հակցնել դրատամիջոցներին, որպեսզի վերջիններս կաշկանվեն։ Այդ նման դեպքում էլ ես ասում եմ հետևյալը, եթե տենց բան եք անում, ուրեմն հաջորդ օրենքն էլ մտցրեք, պաշտոնական դիրքի չարաշահման համար պաշտոնյային պետք է գնդակ արել։ Եղավ, չեղավ։ Այսինքն հավասարությունը պետք է պահել, եւ ամենակարևորը տվյալ գործողությունով պաշտոնատար անձը փորձում է ապահովագրել իրեն, որպեսզի հնարավորինս զերծ մնա դրատվամիջոցի կողմից թիրախավորվելուց։ Այն դեպքում, երբ միեդի նախադեպային որոշումներով ֆիքսված է, որ այն պայից սկսած, որ պայից, որ պաշտոնատար անձը քաղաքացին դառնում է պաշտոնատար անձ, ապա նա պետք է հասկանա, որ լինել է խոշորացույցի տակ, եւ ինչու՞ չէ, նաեւ օրենքի ուժով եւ իրավունքի ուժով լրագրողի կողմից պետք է եւ թիրախավորվի, եւ ցնցվի։ Միանշանակ կարծում եմ, որ այդ օրենքին, եթե օրենքի նախագծին եթե ուշ տրվի, բավականին հետևանքները, բացական հետևանքները շատ շուտ մենք կտեսնենք, որը կարծում եմ, որ անթույլատրելի է։ Պարոն Բաղդասարյան, հատկանշական է, որ մեր մանդատավորները թիրախավորել են մասնավորապես լրատվամիջոցներին, այն դեպքում, երբ ունենք բազում խնդիրներ, մասնավորապես բանկային համակարգում տեղի ունեցող այսպես խառնիճաղանջ իրավիճակը, մարդիկ ունեզրկվում են, եւ այդ առումով որևէ մեկը զսպաշտապիկ չի կարողանում հանդիսանալ։ Այս առումով դուք բնականաբար տարբեր ոլորտի անձանց հետ եք շփվում ձեր մասնագիտության բերումով, հա, այստեղ կիսում եք այդ մտահոգությունները, որ բանկային համակարգում բավականին աբսուրդային իրավիճակ է։ Հարգելի Իլոնա, ոչ միայն կիսում եմ, այլ նաև ունեմ մտահոգություն, որ դրա իրավական հետևանքները վերելու են շատ կործանարար վիճակի։ Փորձեմ բացատրեմ, թե ինչու։ Մի առիթով ես ասել եմ, երբ քաղաքացուն դա օրենքով սանված կարգով եւ դա դատական կարգով կախված բանկի հետ հարաբերություններով հարաբերություններ հետ կապված դնում են եւ վճիռեն կայացնում եւ սնանք են ճանաչում եւ ունեզրկում են, դա մեծ խնդիր է առաջացնելու, կարծում եմ, նաեւ պետության պետականության հետ կապված, անվտանգության հետ կապված խնդիր կա։ Ինչու՞, որովհետեւ երբ անձը, այսպես ասած, դառնում է օրենքով բոմժ, նա վտանգավոր է անվտանգության համար։ Կա ինչ պետք է անի։ Կամ տուն չունի ունեզրկվածը, կամ պետք է հանցագործություն կատարի, որ մի ձևի կարողանա վերականգնի այն ինչ որ կորցրելա, կամ ձեռքը մուրալով պետք է գնա պետության դուրը, որպեսզի ստանա անպատասխան նպաստ, կամ պետք է երկիրը լքի, որպեսզի կարողանա դրսում արտագնա կյանքում աշխատի եւ փորձի հետ վերականգնի
հետ վերականգնի, այն ինչ-որ կորցրել է։ Անգամ միջնադարում Մխիթար Գոշի ժամանակ, երբ օրենքները բավականին խիստ էին, այդ օրենսդրությամբ արգելված էր, օրինակ ինչ էր ասում, ասում էր, մարդը մեկը մեկից փող ա վերցնում և չի վերադարձնում, խիստ սանկցիաներ էր կիրառում, բայց ասում էր, երբ նա այլ ոչինչ չունենա, արգելում է, որպեսզի դու ձեռք տաս իր տանը և իր աշխատանքային գործիքին, աշխատանքային գործիքը ըստեղության բիզնեսն է։ Հետագայում էս իրավանորմը, որպես սոցիալական պետության երկրի կրողներ, Եվրոպան, Ամերիկան և այլն վերցրեցին, օգտագործեցին։ Ցավոք Հայաստանում, օրինակ, գյուղաբնակին, գյուղացուն, վարկը տալիս են, տունը գրավ են դնում, հետո որոշակի օբյեկտիվ, սուբյեկտիվ պատճառներով անձը չի կարողանում գումարը վերադարձնի և ունես զրկում են վերցնելով վերջի տունը և դրանից հետո պատկերացրեք տվյալ անձի հոգեբանությունը, իսկ հայերը ասեմ, որ ի տարբերություն շատ ազգերի, նրանք ընտանիքապաշտ ժողովուրդ են և պատկերացրեք անձը չունի ոչ մի բան և օրենքով դատանի կողմից ունես զրկվում է։ Այո, առերևույթ, երբ վերցնում ես բանկային համակարգին, պետք չցնցել, բանկային համակարգը մեր պետականության սյուներից մեկն է, բայց չգիտես ինչու չկային անձը, որ գնա երկրի ղեկավարին զեկուցի, որ բանկային համակարգից բացի, ավելի կարևոր սյուն է քո քաղաքացին։ Եվ որպես սոցիալական պետություն, դու պարտավորություն ունես, պոզիտիվ պարտավորություն ունես դնելու, խորանալու, պայմանական, ինչի մարդ ունես զրկվեց։ Այսինքն, եթե անձը մարդը պայմանական, և դա բավականին շատ են այդ կարգի օրինակները, այդ օրինակով ֆիքսեմ, մարդ ունի բիզնես, ունի որոշակի հնարավորություն, և բնականաբար բանկի աշխատակիցը գալի հաշվարկում է, և տեսնում է, որ իր բիզնեսը, իր հնարավորությունը բավարար է, որ X դրամը տա։ Հետագայում երկրի տնտեսություն այդ կապված, որի ուղակի պատասխանատում դա երկրի կառավարությունն է, տվյալ որոշակի ցնցումների ձեռնելով անձի բիզնեսը ոչնչանում է, դա էլ այլ խնդիր է, որ պատճառ հետևանքը նայեց, պետք է պետական լիազորը որոշ մարմինների նկատմամբ քրական պատասխանության ենթարկես, որովհետև այդպեսի քաղաքական արդյունքում մարդ ունես զրկվեց, ունես զրկվում է և բանկը ասում է, իսկ բացարձակ չի հետաքրքրում և դնում է դատանով իր այղաշեղած, այսպես ասած, վերցնում է։ Եվ այստեղ է, որ պետությունը, որպես սոցիալական երկրի կրող ունի պարտավորություն, որպեսզի կարողանա այդ քաղաքացուն փորձի այնպես անի, որպեսզի քաղաքացին չդառնա օրենքով բոմժ։ Այստեղ դատական արդարության հետ կապված, նաև որպես պրակտիկ իրավաբանում ես փաստում, նաև ժամանակին լրատվությունները ևս գրեցին, որ դատավորների մի X հատված ունի կաշկանդվածություն, քանի որ այդ բանկերում ունի պարտավորություն, և ավելին դատավորների որոշակի, ասենք, փոխշաղկապված անձիկ, ընդհուպ նաև երեխաներ աշխատում են բանկում դրանից բխող բոլոր հետևանքներով։ Ավելին վերջերս անուններ չեմ տա, ինձ տեղեկացրեցին, որ Պճռաբեկ դատանի մի դատավորի տղա աշխատում է բավական հայտնի բանկում և ստատիստիկայը, որ նայում ես այդ բանկային դատական գործերը, տեսնում ես, որ մաքսիմալ ձևով, շատ դաժան ձևով սնանկացնում են այն անձին, ով հայտնվել է բանկի և դատանի թիրախում։ Սա անթույլատրելի է, սա պետական անվտանգության կապված լուրջ խնդիր կա և պետությունը ունի պարտավորություն, որպեսզի կարողանա ճիշտ մոնիտորինգ անի և կարողանա այն անձանց, ովքեր պոտենցիալ կարող են ևս հետագայում ստեղծել, արարել, երկիր հզորացնել, կարողանա որոշակի սրսկումների, ներդրումների անով փորձի, որպեսզի իրենք կարողանան ի վիճակի լինեն աշխատելու և չհամալրելու օրենքով բոմժեի շրջանակը բխող, քիչ առաջ ասեցի ինչ կարելնի, իրավական, բացական հետևանքներով, երևի այսքան։ Պարոն Բաղդասարյան, առաջադառնանք վերջին 10 օրվա ընթացքում երկու աղմկահարույց գործերով դատական ակտերին, նախ մասնավորապես ՍԻՄ կուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանի հայցն ընդդեմ բացահասարակության հիմնադրամի Լարիսա Մինասյանի, որը 1 տարուց ավել տևում էր և ըստ էության վերջում դատարանը փաստեց ըստ էության, որ Հայկ Բաբուխանյանը սորոսական չէ, սակայն այնուամենայնիվ հայցը մերժեց։ Խնդրում եմ նախ առաջադառնալ այս դատական ակտի իրավաչափ լինելուն։ Նախ Սորոսի հիմնարկի հետ կապված բաց հասարակության հիմնադրամ, որը ժողովրդի մեջ հայտնի որպես Սորոսի հիմնադրամ, մոտ երևի 1 տարի առաջ, մի քիչ ավել կամ պակաս,
հայտնի կոմպիտենտ պաշտոնյաներից մեկը հրապարակայնորեն հայտարարեց, որ Սորոսի հիմնարկը, Հայաստանյան գրասենյակը, պետության անվտանգության հետ կապված նուրջ խնդիր է ներկայացնում։ Նայք դրանից հետո կամ պետական լիազոր մարմինը պետք է պաշտոնապես հերքի, դու ինչու՞ չէ տվյալ անձնավորությանն էլ ենթարկի պատասխանատվության ոնիքոս անվանց կարգով, կամ էլ եթե դա իրականություն է, Սորոսի քոքը Հայաստանից պետք է կտրի։ Հասկանում եք, ես որպես քաղաքացի ապրում եմ անհանգստություն։ Վերջին հաշվով Սորոսը, եթե կոմպիտենտ պաշտոնատար բարձր չինի այն էլ, հա, գեներալի ուսադիրներով, որը տիրապետում է Հայաստանի ներքին, արտաքին բոլոր գաղտնիքներին, եւ հրապարակայներին հայտարարում է, որ Սորոսը պետության անվտանգության կապված խնդիր ունի, ես պատկերացնում եմ, թե ինչ կործանարար կարա լինի, եթե դա իրականություն է։ Հիմա եթե պետություն, դու ոչ մի գործողություն չես անում, նշանակում է դու անգործունակ ես, դու տվյալ դրվագով նաեւ ըստ էության հանցագործություն ես կատարում։ Այսինքն ունես երկու բան անելու, երկրություն կամ հայտարարես, որ դա իրականությունը չի համապատասխանում, եւ իրավապահ Սորոսի հիմնարկը այս երկար տարիների ընթացքում միլիոնավոր դոլարների ներդրման արդյունքում տնտեսությունը բարձրացրել, իրավունքը զարգացրել, չգիտեմ ինչ արել, կամ հակառակը պետքա դնես պատասխանության ենթարկես այդ հիմնարկին եւ ոնց որ մի շարք երկրներում դնես փակես։ Դա չարվեց։ Երևի մոտ 2 տարի առաջ, ինչպես դուք նշեցիք, տվյալ հիմնարկի ղեկավարը Տիկին Լարիսա Ալավերդի, Լարիսա Մինասյանը, այո, Տիկին Մինասյանը մի մամուլասուլիսի ժամանակ, երբ լրագրողները բարձրաձայնեցին այսպես ասած այդ հիմնարկի բացական գործողության հետ կապված, այդ հիմնարկի ղեկավարը Տիկին Մինասյանը հայտարարեց, մոտավորապես եմ ասում, ուղղակի չեմ կարող ցիտել, որ չկա նման բան եւ ինչու՞ չէ Հայկ Բաբուխյանը եւ ուրիշ անուններ տվեց, միգուցե անուղակի եմ ասում, ուղղակի չեմ կարողացել, իսկ ստացվեց, որ Հայկ Բաբուխյանը Սորոսական է։ Եվ գիտեք, Սորոսական լինելը ըստ էության մեկի համար կարա լավ լինի, մեկի համար կարա վատ լինի, մեկի համար կարա պատիվ լինի, միսի համար կարա պատվի արժանապատվության կապված խնդիր լինի, խնդիր լինի։ Ես այս գործով դատական պրոցեսի ընթացքում ասել եմ հետեւյալը, երբ հարբեցողին ասում ես հարբեցող, մարմնավաճառին ասում ես մարմնավաճառ, նա չի վիրավորվի, բայց եթե ոչ այդ կլասի անձանց ես դու նման պիտակավորում, բնականաբար մարդու մոտ կարա առաջանա վիրավորանք։ Հայկ Բաբուխյանը, գոնե ես գիտեմ, իր հրապարակային գործունեությամբ միշտ քննադատել է Սորոսի հիմնադրամի գործունեությունը եւ միշտ բարձրաձայնել է, որ դա աղերս ունի պետության զարգացման եւ մնացածի հետ։ Եվ այսօր այդ մարդուն ասում եմ, որ ինքը Սորոսական է, բնականաբար օրենքով սահմանված կարգով դիմեց դատական պաշտպանության, ներկայացել են պարոն Բաբախյանի շահերը եւ ով զարմանք դատական նիստի ընթացքում Տիկին Լարիսա Մինասյանը նախագահի հարցին, կարծում եմ դատավորի, թե մեր հարցին, չգիտեմ, պատասխանեց, որ Հայկ Բաբուխյանը Սորոսական չէ, այսինքն ստացվեց, որ հարաբերական հայտարարում է եւ ստացվում է իր ասելուց, որ Սորոսական է, դատանը ուի հարցի պատասխանին ասում է, որ այդպես չէ։ Հիմա դատանը գնահատական է տալիս, ասում է, քանի որ ինքը դատանը ասեց Հայկ Բաբուխյանը Սորոսական չէ, ուրեմն Հայկ Բաբուխյանը Սորոսական չէ եւ հայցի հետ կապված պատվի արժանապատվության հետ կապված դա գնահատականը չեմ տալի։ Ես այդ դրվագով գտնում եմ, որ չի կարող նման դատական ակտը լինել իրավաչափ եւ հեղինակային, որտեղ հրապարակային հայտարարության դեպքի գնահատականը պետք է տրվեր, ոչ թե պայմանական, եթե վերցնենք դատանում հայտարարել է, որ նման բան չի ասել, ուրիշ ձևի ասել, նման բան չի ասել, ուրիշ ձևի ասել, բայց դատան պետք է գնահատական տար այդ ասուլիսը նայելուց հետո, որ ըստ էության ստացվում է, որ ինվեստորը եւ այլ անձիկ եւս համալրում են Սորոսականների շարքեր։ Ամենայն դեպս միգուցե ուղղակի չի ասվել, բայց ընդհանուր պատկերը դա է եղել։ Այդ դրվագով ճիշտ է, թեպետ դատան արձանագրեց, որ ինվեստորը Սորոսական չէ, բայց օրենքով սահմանված կարգով ժամկետներում մենք դա կվիճարկենք վերակնիչ քաղաքացիական դատարան, որպեսզի վերադաս դատան իր գնահատականը տա ստորադաս դատարանի կայացրած վճռի դեմ, ինչպես դատավարական, այնպես էլ նյութա իրավական նորմի հիմքերով։ Պարոն Բաղդասարյան, օրերս ունեցանք նաև Հայկ Սարգսյանն ընդդեմ իրավունք մեդիայի եւ լրագրողի դատական ակտ, խնդրում եմ առադառնալ նաև այդ դատական ակտի իրավական հանգամանքներին։ Պարոն Հայկ Սարգսյանը եւս դիմել էր լրատվական
միջոցին ներգրավելու որպես պատասխանող, նաև ներգրավելով լրագրողին, կտրել էր, որ պատվի արժանապատվության հետ կապված խնդիր կա, այդ ես ասեմ, որ դատական դատակնություն ըստեյության թեպետ տևեց մոտ 2 տարի, միգուցե ավել կամ պակաս, բայց ինտենսիվ նիստեր են գնացել եւ կարծում եմ դատարանը արդարադատություն իրականացրեց, իհարկե որոշ դատանի գնահատականների հետ համամիտ չեմ, բայց ըստ էության գտնում եմ այդ դատական ակտը իրավաչափ հեղինակավոր եւ տվեց ճիշտ գնահատականը, նաեւ հողում կատարելով մի էդի նախադեպերի, մեր Բարձրատյանի նախադեպերի եւ իստեղը դնելով այսպես ասած իրավական հարցության վրա պաշտոնատար անձին, ինչու՞ չէ նաև ցույց տալով, որ լրագրողը ևս օրենքով ստանված կարգով ունի գործառույթներ կատարելու։ Գիտեք, այդ դատական ակտով ասեմ, որ հերքվեց, մերժվեց պահանջը վիրավորանքի պահով հայցվորի, քթավ դատանը, որ չկա, զրպարտության 4 դրվագների պահով քթավ դատանը, որ 3 դրվագը չկա, 4-րդ դրվագը, որ Հայկ Սարգսյանը փուռն է տվել Դավիթ Սանասարյանին, այդ դրվագով դատան գտավ, որ զրպարտություն կա, որի հետ ես համամիտ չեմ եւ կարծում եմ, սա եղել է ընդհանուր պատկերը, որ նայում ենք, դա եղել է լրագրողի գնահատականը եւ քննադատողական դատողությունը նաեւ այլ հարցերի հետ կապված։ Եվ այդ դրվագով չբացառում, որ նաև մենք մասնակի դատական ակտը բողոքարկենք, բայց վերջնական դատական ակտով, որը որ օրինականով չի ստացել, այո, իրավամբ դատան իրականացրեց արդարադատություն եւ քթավ, որ մոտ 300,000 դրամի հայցվորը վնաս է տվել պատասխանող կազմակերպությանը եւ լրագրողին եւ պարտավորեցրեց, որպեսզի այդ գումարը հարգելի պատգամավորը վճարի։ Սա լավ մշակույթի սկիզբ է, որ յուրաքանչյուր պաշտոնավոր, պաշտոնական անձ, պատգամավոր հասկանա, գիտակցի, որ ինքնանպատակ չէ հայցով դիմել դատարան եւ փորձել սահմանափակել լրատվամիջոցի գործողությունները։ Պարոն Բաղդասարյան, եւ վերջում ամփոփելով մեր զրույցը, կուզենայի նաեւ ձեր տեսակետը, որպես ոչ միայն իրավաբան, այլ նաեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, մեր երկրում տեղի ունեցող զարգացումներին։ Մենք մասնավորեցնենք ընդհանուր այս քաղաքական ընտրություններ, հա։ Շատ լավ, ըստեյության հարցը ավելի շատ քաղաքական հարցյան վրա, ես այո, որպես քաղաքացի ինքս անհանգստ ստացա, ունեմ անհանգստություն։ Այո, որպես քաղաքացի, ունեցել եմ մտահոգություններ, չեմ ուզում անցած փուլը իմ անորից վերհիշեմ, եւ մեզանից յուրաքանչյուրը կարծում եմ եղել է այդ հարթության վրա, եւ չեմ կարծում, չի եղել մի ընտանիք, որ ընտանիքի մի անդամը գոյնե ուղակի մասնակցություն ունեցած չլինի պատերազմի։ Գիտեք, ամեն ինչ կարելի է հետ բերել, և քանդված տնտեսությունը, և պարտությունը։ Ուղղակի պայտակ ես ուզում եմ արձանագրեմ հետևյալը, մենք ունենք այնտեղ, նախ շատ կարևոր բան եմ ուզում արձանագրեմ, հարգելի Իլոնա, մարդիկ հերթ էին կանգնել, բոլոր առանց բացառության 1 ժամ շուտ լինելու առաջնագծում, թե ինչի առաջնագծում եղավ, թողենք դա, բայց այսօր մենք ունենք նաև գերիներ, որ անկախ արտահերտ ընտրությունից, անկախ տնտեսություն վերականգնելուց 1 ժամ շուտ գործադիրը ունի պոզիտիվ պարտավորություն մեր գերիներին, որպեսզի կարողանա հետ բերի, ինչի, որովհետև նաև իրավական հարցության վրա կուզեմ անդրադառնամ, կներեք մի քիչ հարցություն ուզում եմ շեղվեմ, դա կարծում եմ կարևոր է, եւ կարծում եմ մեր պետական լիազոր մարմինները կլսեն եւ ականջալուր կլինեն։ Այդ նոյեմբերյան համաձայնագրի տակ պարտադիր պայմանադիտված, որտեղ Եռակոպ ստորագրել են Հայաստան, Ռուսաստան, Ադրբեջան, պարտադիր պայմանադիտված, որ գերիներին անապահ պետք է ետ վերադարձնեն։ Հայաստանը, ի տարբերություն Ադրբեջանի, անգամ ետ վերադարձրեց օրինական ուժ ստացած դատավճիռով ծմա դատապարտված դիվերսանտի, ի տարբերություն Ադրբեջանի, որը թերի կատարեց իր պարտավորությունը, եւ նման դեպքում Ռուսաստանը, որպես
անկախ դիտորդ, երակող համաձայնագրի բաղկացիչ մաս կազմող և ինչ չէ նաև արբիտր, նա ևս ունի պարտավորություն ստիպելու, որպեսի նոյեմբերյան այդ համաձայնագիրը, որտեղ անապաղ էր գրած, իսկ անապաղ եզրույթի տակ մենք հասկանում ենք, որ անմիջապես համաձայնագիրը ստորագրելուց հետո չի կատարվել, և Ադրբեջանի պնդումը, որ այդ գերիները համաձայնագրից հետո են այսպես ասած ձերբակալվել և իրանք, չգիտեմ, դիվերսանտներ են, դա մեկ անգամ ևս փաստում է հետևյալը, որ Ադրբեջանը չի կատարում այդ նոյեմբերի այդ համաձայնագրի պարտավորությունները և նման պայմաններում նաև չկատարելով ձերբակալել է նոր անձանց և դիտում է որպես դիվերսանտներ և նման պայմաններում Ռուսաստանը ևս պետք է մեզ գերդեր խաղա, որպես այդ գերիները մեկ ժամ շուտ ետ գան և կարծում եմ մինչև գերիների ետ վերադարձը այլևս պետք է դնել ստոպ նշանը և ոչ մի համաձայնագրով նախատեսված ոչ մի փաստաթղթակ չստորագրել։ Գիտեք, ի տարբերություն Ադրբեջանի, ես գոնե մի քիչ ինֆորմացված եմ, լավ գիտեմ, թե ինչպես են զինվորներին այնտեղ զինվորագրել, բերել, ինչպես են դրսի բաշի ոզուկներ եկել միացել։ Ի տարբերություն Ադրբեջանի, Հայաստանում նման բան չի եղել և դրանց բաղկացիչ մաս եղել են նաև մեր այդ գերիները, որոնց բացարձակ մեծամասնությունը կարծում եմ կամավորագրված են եղել և անապախ անհրաժեշտ ստոպսի հետ գործողությունները կատարենք։ Ինչ վերաբերում այդ տնտեսությունը վերականգնելուն, պատերազմը պարտված տարածքներ ազատագրելուն, հավատացնում եմ դրանք ժամանակի խնդիրը և ամեն ինչ հնարավոր է օրենքով սահմանված կարգով, չարգելված եղանակով և ինչ չէ նաև Աստծո ետ բերել։ Երկու բառով անդրադառնամ ձեր հարցի հիմնական նպատակը նաև այսօրվա այս քաղաքական իրավիճակներ։ Ես կողմ եմ օրենքի դիկտատուրային, բաստում եմ, որ միանշանակ մեկ ժամ շուտ պետք է լինեն այս արտահերտ ընտրությունները, որտեղ այսօրվա իշխանությունը ևս վստահության քվեի կարիք է զգում, և անկախ նրանից վաղով կլինի իշխանության, մենք պետք է մշակույթ ձևավորենք, վերջ տանք հերոսներ կերտելուն և հերոսներին դատապետելուն։ Մեզ անհրաժեշտ է կարևորագույն բան այսօր, որ կա մեր հիմնական օրենքի սահմանադրությունը պետք է փոխենք։ Նայեք ինչ ստացվեց։ Ըստ էության, փաստում եմ, որ երրորդ իշխանության նախագահի օրը կստեղծվեց այս սահմանադրությունը և այո, հատուկ կարվեց իմ սուբյեկտիվ կարծիքով պարոն Սերժ Սարգսյանի համար, անհետև իշխանափոխությունից հետո Նիկոլ Փաշինյանին դուր եկավ այդ կարած սահմանադրությունը և կարեց իր հակով, և դա է պատճառը, որ այսօր ունենք այս խայտառակ իրավիճակը։ Սկսած պատերազմը տանտալուց, վերջացրած տնտեսությունից։ Մեզ անհրաժեշտ է սահմանադրություն, որը կարվաշի ոչ մեկի վրա։ Ավելին ասեմ, որպես պրակտիկ իրավապաշտպան տարիների որոշակի փորձ ունեցող, Հայրիկյանը 10 տարի առաջ գրել է լավագույն մոդելը հիմնական օրենքի սահմանադրության, ինչպես մարդը կարա ապրի արժանապատիվ, և շատ լավ տրված է այդ բոլոր հանգուցալուծումը։ Լավ, բարի լինենք, շնորհակալություն չենք հայտնում այդ մարդուն, բարի լինենք, գողանանք դա, վերցնենք, բերենք, դնենք և սարքենք մեր հիմնական օրենքը։ Պետք է սկսել դրանից, և այո, արտահերտ ընտրությունները ես իրոք կարևորում եմ, և այս հետ պետք է ձևավորենք մշակույթ, որպիսի մարդուն չսարքենք հերոս, և հերոսից հետո չվերացենք, չգիտեմ, այդ բառը չեմ կարող գտնեմ, չվերացենք մի վատ մարդու։ Շնորհակալ եմ շատ, պարոն Բադրսարյան, հետաքրքիր իրավական և արդիական զրույցի համար շնորհակալ եմ։ Ես եմ։ Իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր հայտնի փաստաբան Լևոն Բադրսարյան։